Նոյեմբերի 9-ից 14-ն ընկաջամանակ հատվածում Շիրակի մարզի պարեկները բացահայտել են ապոյնի թմրանյութ պայլու և օգտագործելու մի քանի դեպք։ Նոյեմբերի 9-ին Պեմզաշեն Մարալիկ ճանապարհին նրանք կանգնեցրել են Նորքյան գյուղի 29-ամյա մի բնակչի վարած ՊԱՍ 21214-ը։ Վարորդը պարեկներին հայտնել է, որ վարորդական իրավունքի վկայական չունի, այնուհետև կասկածելի վարքագիծ է դրսևորել՝ գրպանից փայլատիտեղի փաթեթ է հանել, ապա նորից դրել գրպանը։ Ապոյնի թմրանյութ պայլու և օգտագործելու կասկածանքով նա ձերբակալվել ու տեղափոխվել է բաժին։ Խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել պատետում մարիխուանայի նման ող զանգված կար։ Նոյեմբերի 10-ին Ազատան գյուղի վարչական տարածքի դաշտամիջյան հատվածում պարեկները ստուգման նպատակով կանգնեցրել են Ծաղկուտ գյուղի 31-ամյա բնակչի վարած BMW Մագնիշի ավտոմեքենան։ Թմրանյութ պայլու և օգտագործելու կասկածանքով վարորդը ձերբակալվել ու տեղափոխվել է ոստիկանության Ախուրյանի բաժին, իսկ մեքենան բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Երիտասարդի խուզարկությամբ հայտնաբերվել է մարիխուանային նմանվող զանգվածով ծխախոտի տուփ։ Նա իրավապահներին հայտնել է, որ հայտնաբերված մարիխուանա է պատրաստված վայրէջ բույսերից։ Շիրակի մարզի պարեկներն իրացնելով օպերատիվ տեղեկությունները նոյեմբերի 12-ին ժամը 10:20-ի սահմաններում Գյումրիի Ղանդիլյան փողոցում ապոյնի թմրանյութ պայլու և օգտագործելու կասկածանքով ձերբակալելու ոստիկանության Կումայդիի բաժին են տեղափոխել Լոռու մարզի Լեռնանց գյուղի 32-ամյա մի բնակչի։ Նրա խուզարկությամբ իրավապահները հայտնաբերել են մարիխուանայի նմանվող զանգված և կանեփի սերմեր։ Տղամարդը հայտնել է, որ զանգվածը թմրանյութ է, իսկ սերմերը հավաքել է կանեփի վարիջ բույսերից։ Ապոյնի թմրանյութ պայելու և օգտագործելու հերթական տեղեկությունը պարեկներն իրացին նոյեմբերի 13-ին ժամը 22:30-ի սահմաններում։ Նրանք Գյումրիի Խրիմյան Հայրիկի փողոցում կանգնեցրել են Կուրղինյան փողոցի 33-ամյա մի բնակչի վարած ՎԱԶ 21-14-ը։ Ապոյնի թմրանյութ պայելու և օգտագործելու կասկածանքով վարորդը և 27-ամյա ուղևորը, որը Գտաշեն գյուղի բնակիչ է, ձերբակալվել ու տեղափոխվել է ոստիկանության Կումայրիի բաժին, մեքենան տեղափոխվել է պարեկային ծառայության պահպանվող հատուկ տարածք։ Վարորդի խուզարկությամբ հայտնաբերվել է ծալովի դանակ, իսկ ուղևորի մոտ մարիխուանայի նմանվող զանգվածով թղթե փաթեթ և նույն զանգվածով լցված կաթուցիչ։ 27-ամյա երիտասարդը հայտնել է, որ հայտնաբերվածը թմրանյութ է, պատրաստված վայրաշ բույսերից։ Նոյեմբերի 13-ին Գյումրիի Սայատնովայի փողոցում ճանապարհային երթևեկության կանոնները խախտելու համար պարեկները կանգնեցրել են Վասիլյան փողոցի 19-ամյա բնակչի վարած ՎԱԶ 21213-ը։ Երիտասարդը պարեկներին հայտնել է, որ թմրանյութ ունի։ Նա ձերբակալվել ու տեղափոխվել է ոստիկանության Կումայրիի բաժին, իսկ մեքենան պարեկային ծառայության պահպանվող հատուկ տարածք։ Խուզարկությամբ գյումրեցի երիտասարդի մոտ հայտնաբերվել է մարիխուանայի նմանվող զանգվածով կաթուցիչ։ Նա հայտնել է, որ այն թմրանյութ է, պատրաստված վայրաջ բույսերից։ Օպերատիվ տեղեկություններն իրացնելով պարեկները նոյեմբերի 14-ին Գյումրիի Խրիմյան Հայրիկի փողոցում հայտնաբերել ապոյնի թմրանյութ պայլու և օգտագործելու կասկածանքով ձերբակալելու ոստիկանության Կումայրիի բաժին են տեղափոխել Գյումրիի Կուզնեցովի փողոցի 23-ամյա մի բնակչի։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել է մարիխուանայի նմանվող զանգվածով թղթե փաթեթ։ Երիտասարդը հայտնել է, որ զանգվածը թմրանյութ է, որը գտել էր Գյումրիի Վազգեն Սարգսյան փողոցում և պահել անձամբ օգտագործման համար։ Դեպքերի հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։